Ես տեսա մի զարհուրելի կարգախոս Գյումրիում՝ առանց Փաշինյան չկա Հայաստան։ Ես նույնիսկ երբ որ ուսումնասիրել եմ ստրկատիրական դարաշրջանը, ժամանակաշրջանը, երբ որ ուսումնասիրել եմ ստրկատիրությունը որպես, ինչ ասեմ, այդ ամբողջ պատմությունը ստրկատիրության, ես չեմ հիշում, որ անգամ այդ ժամանակ որևէ նման կարգախոս լիներ, հա, որևէ ստրկատերի վերաբերյալ, որ ասենք չկա ուրեմն Միացյալ Նահանգներ, ասենք առանց այս ստրկատիրոջ, չի եղել նման բան։ Ես չգիտեմ այդ խայտառակ, այդ ամոթալի, այդ ստրկատիրական կարգախոսի հեղինակը ով է, Գյումրիում կարող է ինչ-որ մի հատ ՔՊ-ական որոշել է սենց ուղիղ սենց գցնել Նիկոլին, բայց ինձ զարմացնում է, որ իրան ժողովրդավար հռչակած ռեժիմը կարա նման ստրկատիրական ակտ, դա ստրկության ակտ է, այսինքն Հայաստանը կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը Նիկոլ Փաշինյանն է։